Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Ճանապարհը Այս ճանապարհը հատկացող ասպասում։ Հիմա ենթադրում եմ իմ այցի կապակցությամբ ճանապարհը մաքրվել է, չէ՞։ Ճանապարհը կեղտոտ է։ Այսինքն մաքրության ստանդարտը այդտեղ է։ Ինչն ենք հանրահարում, ինչն ենք հանրահարում ոչ հանրահարում։ Մեր հանրապետությունում համարյա սևգույնի ասֆալտ չկա։ Բոլորը այս ավազի ունի, փոշու ունի ասֆալտ։ Դեռ չեմ կարող։ Այսինքն ասֆալտը, պարզը չեմ ասում նույն սևությամբ պետք է լինի, որ պարզաբար։ Բայց ստեղ խնդիրը որ հասկանալ ոչ։ Գոնե գիտեք ինչ այն ճանապարհները որ նոր անում են։ Այդ ճանապարհները, այսինքն փորձենք ամեն ինչը նոր ստանդարտով անել։ Մեկը բոլոր ճանապարհները չեմ կարելու սպասարկել այդ վիճակին պահել, որը նոր դրվել է, նոր արվել է։ Դրանք անենք, որովհետև այն մյուսները sense տենես մաշած են, դա չեն կարող անել։ Այսինքն որ ինչ որ դինամիկա է այլ։ Ուրախ եմ ձեզ մեր շնացող քաղաքում տեսնելու համար պարոն վարչապետ։ Դժգոհ ենք շենացման տեմպերից։ Չէ, երևում է ահագին լավ բան, ահագին բարեփոխություններ կան։ Ես տեսնում եմ ինչը լավ է, տեսնում եմ ինչը վատ է, տեսնում եմ։ Ինձ հուշելու անհրաժեշտություն չկա։ Ես եթե խնդիրներ կան, խնդիրների մասին։ Խնդիրները տնակների հարցն է։ Հիմա ասենք ձեր նկատմամբ տնակը ոնց է ձևավորվել։ Քաղաքապետարանի կողմից ասենք որ մեր Երկու կատեգորիա կա, մի կատեգորիա, երբ որ պետությունը ունի պարտավորություն, ասենք երկրաշարժի հետևանքով մարդը տուն է կորցրել։ Մի րոպե, եւ երկրորդը, որը չունի պարտավորություն, մարդը ուղղակի տնակի մեջ է ապրում։ Պետության գործը այն է առաջին հերթին, ում նկատմամբ ունի պարտավորություն։ Ում նկատմամբ ունի պարտավորություն, այդ պարտավորությունը կկատարենք մենք, որովհետև հիմա ընդհանուր առմամբ կատարված է, բայց դեպքերն ի հայտ գալիս, որ օբյեկտիվ կամ սուբյեկտիվ պատճառով ֆիքսված չի դեպքը։ Ում նկատմամբ չունի պարտավորություն։ Սա մենք պետք է հստակ տարբերակենք, որովհետև երկրում շատ խնդիրներ կան, այդ թվում բնակարանային եւ այլն, մենք պետք է հստակ հասկանանք, ում նկատմամբ պետությունը պարտք ունի եւ ում նկատմամբ պետությունը պարտք չունի։ Նրանց նկատմամբ ում նկատմամբ պետությունը պարտք չունի, այդտեղ մենք առնվազն այդ բանաձևով անելիք չունենք։ Նրանց ում նկատմամբ պարտավորություն ունի, ԲԳՎ-ները կտան, տները կառնեն, պայմանով որ ով ԲԳՎ պետք է այդ տնակները քանդվեն պարտադիր, ուրիշ պայման չկա, որ ԲԳՎ վերցնեն տունը ձեռք բերեն, ցավոք տենց դեպքեր կան հանրապետությունում, որ ԲԳՎ-ն վերցնում են կամ բնակարանա ձեռք բերվում, հետո ընտանիքի մի մաս շարունակում է տնակը պետք է քանդվի, որովհետև տնակը ենթադրում եմ համայնքային հողի վրայով, չէ՞։ Այսինքն այդ հողը պետք է վերադարձվի համայնքին։ Իսկ նրանք ում նկատմամբ պետությունը պարտավորություն չունի, դա ուրիշ թեմա է, դա այդտեղ ես չեմ կարող որևէ բան ասել եւ նույնիսկ որևէ բան խոստանալ։ Ես հասկանում եմ ձեր ասածը, ընդունում եմ ձեր ասած վիճակի մեջ կարող եմ մտնել, գիտեմ ինչ իրավիճակ է դա, բայց այնուամենայնիվ մենք պետք է հարցերին ճշգրիտ վերաբերվենք, որովհետև ասում եք խաբել, որպեսզի ձեզ հնարավոր չլինի խաբել, ոչ թե ով ուզենա խաբի, ով չուզենա չխաբի, որպեսզի ձեզ հնարավոր չլինի խաբել, դուք ձեր իրավական կարգավիճակը պետք է ճանաչեք, դուք պետք է իմանաք ինչ վիճակի մեջ եք դուք, որպեսզի որ մեկը գա ձեզ բան ասի, դուք գնահատեք այդ ասածը ըլնող է թե չլնող է։ Եկեք կենտրոնանանք ինչ որ հնարավոր է լինող է, կենտրոնանանք այդ թեկուզ քիչ է, անենք, շատ բաներ չխոստանանք, որը մեկը սենց է, իսկ թող այդ ինչ լավ է։